Ինչ կա, սրտիկ ջան։ Չէ, հետո։ Նորմալ ա սաղ։ Նորմալ ա սաղ։ Ոչինչ, հա, մերսի։ Սա հարցել եմ այն արդեն, ասում են այսօր սրտիկը չկա, այս երկու օրա չկա։ Ասինք մամայի տունն է։ Չէ։ Այսօր քեզ սա հարցրել են, ընկեր։ Ահա, բայց բանը, անցա որ ստեղ եմ եղել։ Ես ահագին վախտամ հոգդ եմ, ներքևից լայքում եմ։ Բա ասա, ընկեր։ Բայց ես չէի տենում լայքերը, ջիկերս։ Չէ, որ նայես, Ասիկն էլ զանգեց այն պահին, ես քո մոտ էի, դաժե չհասցրի այդ էջից դուրս գամ։ Մանդարինկան ասում է, մամադ ոնց է, մանդարինկան էլ էր հարցնում, ընկերս կակրս։ Ասա, մանդարինկան ջան, մերսի, ոչինչ, ապրեք շատ։ Հետա, առավել եմ այսօր կանգնած։ Ինչ էլ է, դնեբալնիկ այն, էլի, միանում սրտից։ Բարի երեկո, ժողովուրդ ջան։ Պրիվետ, պրիվետ, ելնում ես ան։ Բարի տոն, ժողովուրդ ջան։ Սրտիկ, մամադ ոնց ա։ Ոչինչ, լավ եմ, Մագս, դու ասա։ շատ։ Ոչինչ, մերսի, ինչ ա եղել, ճնշումներ, թե սիրտը։ Բայց վրա զաբրոս չկա։ Ճնշում եմ, 225 բարձրացել էր, զանգեց։ Նիֆեդիպին չկա։ Տենց ոնց դեղավ, հիմա ես որ հիմա կամերան բացեմ, դեռ տոկլակը տեսնել ու արտել է։ Ասենք այնց է հսկողության տակ է, էլի բժշկի բանը։ Ամեն ինչը անում է։ Դե բարձի դեպքում անպայման, եթե երկար վաղ չի իջնում, պետք է անպայման տանես մի հատ Հիմա հետազոտություն։ իջել է։ Զանգեց, իմացավ, գալիս եմ։ Մարաս ինչ կա։ Հեշ, դու ասա։ Ապրեք շատ, ժողովուրդ, մերսի։ Վար ջան, դու ոնց ես, մաման ոնց ա։ Նորմալ էլի։ Մանդարինկա ջան, դուք ոնց եք։ Դու ասա, մակ, բա։ Ոչինչ, մերսի։ Շնորհակալ։ Մաման, հիմա դու ասա, մաման ոնց է։ Ոչինչ։ Ոնց է սրա ձայնը Աշխատում ենք, որ լավ լինի։ Չլսեցի, երկար բան էիք ասում։ Հա, մուզիկայի ձենն է ուզում կամացածնեի, կամացած։ Հա, մի տեսակ կամ խշշուց է գալի, թե երաժշտության ձենն է։ Խշշուցը իմ մոտից չի, խշշուցը սրտիկի մոտից է։ Բոլոր ծնողներին առողջություն, ժողովուրդ ջան։ Խշշոցը սրտիկի մոտից է գալի։ Բայց մի հատ ականջակալները փոխեմ, էլի մի վայրկյան։ Անս մի հատ բան բարձր մեջից պապիրոս տուր, էլի։ Հա։ Էդիկ մարտի 7-ից նվեր է։ Առողջ բարս։ Ապրիկ։ Կյանքս։ Առողջություն, Վար ջան։ Մերսի, Մակ ջան։ Ես կապրելի։ Նես չի։ Ծառայություններ։ Բան ինչ կա։ Նորից պրիմիեր ծառա հայս անեմ։ Բայց ուր է։ Որ մեկ, հա, այս է։ Օր։ Նայ, մեկը ստե։ Ֆուլը ո՞րն է։ Առավոտ չէ, լս։ Հա, disconnect անեմ։ Մերսի, Մակ ջան, մերսի։ Քցի։ Ֆուլը ո՞րն է, կսը ջան։ Ռեժիկ։ Հələ մտածես սրա որ ենք դնում, Ռեժիկ։ Էդգար, Ջան, հələ մի բան հարցնեմ, էլի։ Լսի, հիմա մեջը քարտիս, քարտը չէ, հեռախոսիս մեջ է, TikTok-ի մեջ գումար կա, որ ուզում եմ փոխեմ։ Երեկվանից անում եմ, որ փոխեմ, ասենք վերցնեմ, էլի։ Ոչ մի ձև չի տալի, ոչ մի քանակ, տալիս է, որ լիմիտ է, սա ամսի մեկը, ամիսը լրանա, նոր կարամ փոխեմ։ Ինչ Հետո նոր այ։ բանը լիմիտ է տալի, որ բանը ամիսը պետք է լրանա ապրիլի 1-ով, նոր կարամ արդեն բան անեմ, ամիսը լրացել է, արդեն ես փոխել եմ, էլի, էլ չի տալի ինձ ոչ մի բան։ Փողը մեջը կա, բայց Ես չեմ կարող։ դրանից Էդմոնն է գլուխ անում, իմը ինչ արել է Էդմոնն է արել։ Պարոն Ղազարյան, դուք ոնց եք։ Մագս այսօր գիտես ինչ կանեմ քայլե։ Գնացել եմ մազերս կտրելու։ Գնացել ենք թազա կոմպ, գնացել ենք թազա կոմպն ենք բերել, ընկերս։ Հետո Ատենց, Ինչ արել եք ուրախությունով լինի։ ապրես ջիգերս, Շնորհավոր էդս։ արա ապրես, մի հատ տնես կայֆոտ բան։ Շնորհավոր։ Ուրախությունով է։ Էկրանը մենակ գիտես ինչ կնա։ 22 քանիս։ Է բանը ձույմով էլի։ Բայց տեսեք, սենց կողքից լիֆտը, այ սենց փոքր, ասենք թե չաթը պարզ երևում է ոնց որ ֆոլով հավաքվելուց։ Հա, սենց 8 հոգի ա ալնում լիֆտը, մագս, անես 10 հոգի ա ալնում։ Է, կարակ փոխեք։ Ես ոչինչ ձեռքով կքաշեմ ներքև, կարակ փոխեք։ Չէ, հիմա կապրած թե քիչ ենք, դրա համար սենց եմ արել, որ լուսավ կենաս։ Հա ջան։ Քիչ լինի, որակով լինի։ Շնորհակալություն։ Անելու ենք, Բանդարինկա ջան, մենակ չէ, սաղով ենք անելու, ջիգերս, հո մենակ չեմ անելու, ջիգեր։ Ես միշտ ասել եմ, մեր էֆիրը լինելու է ամենաառաջինը, միշտ, առաջի օրվանից։ Մագս, հեսա միկրոֆոն, բան, պետք է բան անեմ, հələ ուր ես։ Մկադոր ես, հա, Էդգար։ Հա, բա, հələ միկրոֆոն, բան բերեմ, ընկերս, թույն կամերայով, մամերայով, որ սաղ ընտիր լինի։ Ինչը։ Ոնց է։ 100% Մանдарինկա ջան, one and only։ Միակը եւ անկրկնելին։ Անում է Էլով չկա մեր մոդեռների, Ջորջ ջան։ Էդմոնդ որ նոր եկա։ Սպասի, Էդմոնդը լը բարձրացի, էդի, լը բարձրացի, ջիգեր։ Կարեն Գևորգյանը չկա։ Ներքևից մի ասա, հելի վերևից ասա։ Հա, մեր շատ մոդեռներ չկա։ Հա, Բանը չկա, Կարենը։ Կարենը չկա, Գարիկը չկա։ Դե բան Բարև արեք, Էդմոն ջան։ Պրիգլաշենիա տվեք, կարող է միանա։ Տվել եմ ես, մեռնեմ սրտից, ջիգերս։ Էդմոնին էլ եմ տալիս, ինձ չի բարձրանում։ Ասма չեմ հերնում, լավ չեմ։ Ինչ է, լավ կրես։ Ջիգերս։ Մրսել է երևի գրիպներից է։ Լավ ենք, սրտով ջան։ Էդս ինչ է ելե։ Գնացել է ուրիշի լիֆտերը մրսել է։ Իրան էլ է գացել լիֆտերը, էլի թոգան։ Էդմոն, գրի գոնե տենանք ինչ ա եղել քեզ։ Հենա, Էդս հենա հələ բարձրացավ։ Ճնշումս է ելել։ Բա հիմա Հենա լիֆտում է։ Արա բա բանն էլ եկել էր ստե, ախպեր։ Տատյանան։ Ասում եմ նոր սկորին գնաց։ Ապեր հիշի 8 հատ ա թողում, ավել չկանչես ընկեր։ 8 հատից էյան պետք է մեռնի մարդ։ Գժնոց արա։ 8 հատից անցավ բանա փողը ստալի։ Փողով ա սկորին ախպեր 8 հատը լրացավ։ Արա գոնե 12 հատ անեին ախպեր, ամիսը մի հատ գոնե ախպեր։ Բա հիմա ոնց ես ախպեր։ Մագնեզիում են արել էդ։ Մտ մագնի են արել, գնացել են։ Չէ՞ մագ։ Այդ դեպքում մի հատ նիֆիդիպին դնում ես լեզվի տակ, բուկվալը 7 րոպեից հետո իջնում է ճնշումը։ Ինչը փորը գալիս է, դզվում ես ախպեր։ Միշտ տանը, ով որ ճնշման խնդիր ունի, պետք է նիֆիդիպին լինի։ Անեմ ասեմ։ Կսը ջան, անեմ։ Արա չգիտեմ, բայց խի պետք է ճշտի մտել որ էդս ինչ ա ելել, քեզ ինչ ա ելել։ Երևի ինչ-որ մի բանից նեղվել է։ Էդ է նեղվի։ Էդ։ Էդգար։ Հա ջան։ Երևի ինձ թվում է եղանակից է, այսօր ես էլ լավ չեմ եղել, ճնշումս բարձր ա եղել շատ։ Դաժե եկել եմ Արա, հա, էդս էլի նույն բանն ա, օրս արև, արա դե չէ լավ ախպեր արա։ Հա, լավ, գիտեմ ես։ Էդի ես պիտի բուժել տամ, էն էլ չի լինում։ Բարդ բան է, հա։ Եթե թութքի խնդիր ա, թութքի խնդիր ա, Է, մագս այդպես բաներ չունի էդ խնդիր։ Հա, 8 գիգաբայթ։ Էդմոն ջան, առողջություն։ Բարև հարսիկ ջան։ Լավա թե վատ է էդի, կսը ջան։ Հա, ջիգերս, ես գիտեմ որ օկա։ Ես քեզ եմ հարցրել, ջիգերս։ Քեզ հարցրի, ասիր, գնացի վերի։ Մայ, Մանդարինկա ջան, շնորհակալ եմ, մի ուղարկի, էրիկա։ Вообще մի ուղարկեք։ Հա, էդի եթե կարաս փոխի, էլի դիրեկտոր Ղազարյան, մեռնեմ սրտից։ Բա կսն ասման տիրը։ Կսեին եմ հարցրել, սաղ պարամետրներեն, որ գնացել բերել եմ մակ։ Դե լավ ա, իրա ասածով եք վերցրել, հա։ Հա, բա ոնց մագս։ Ուրախությունով շնորհավորում եմ։ Ամենալավ էֆիրները վարեք։ Սաղով, սաղով իրար հետ։ Հիմա Էդմոնդը բանում ա, լիֆտում ա, հա, ներքևը Էդմոնդն ա, սխմում եմ, չոտը չի լինում իմ մոտ նայել։ Հա, լիֆտում նստած ա, մագս։ Մագ։ Հա, ջան։ Հələ այդ դեղի անունը մի հատ նորից կասեր, այդ լեզվի տակ դնելու որ ասես։ Սրտիկ ջան, նիֆիդիպին ա, բայց անպայման մի հատ բժշկի հետ խորհուրդ, հա։ Հա։ Եկե ինչ ա նայում։ Բժշկի հետ Մերսի։ Իսկ ինքը դոզաներ ունի, թե հենց այդ մի հատ ա լինում։ Չէ, մի հատ ա լինում ինքը։ Հա։ Եղավ մագ ջան, Էդի մերսի բան շատ։ չի, դոզաներով չի, սրտիկ ջան, էդի հենց ճնշումը ելավ, գնամ ես Հա։ լեզվի տակ։ Եղավ, ապրեք, մերսի։ Չէ, մագ, էդի լեզվի տակինն ա, չէ՞։ Այս կատա։ Արա, այս կոմպի լուսերի վրա է բանանում։ Կոմպի մեջից ուժեղ լույսեր ա ֆրֆռում, բան այն ռոզվի եսի ինչ։ Կատուն գժվել ա, թռնում ա վրես։ Գիժը չի տեսել։ Գիժ է։ Չէ, չունեմ, չունեմ ես։ Կսը ջան, չունեմ։ Հա, թող մնա, հա, ինձ չի խանգարում, թող մնա։ Խանգարող բան ա։ Հա, ինքը ամեն ինչ տենում, հա։ Հա, բայց Microsoft account պետք ա որ։ Ապրես մագս։ Հայդե հիմա չենք կարա ջնջենք մինչև թազա բացեմ փոխենք։ Էսի ջնջենք, հետո էնի կգցենք։ Okay, okay։ Բա խոսացեք, ժողովուրդ ջան, խոսացեք մի բան։ Ես որ ես չեմ խոսում, ձենանող չկա։ Ահա, կսա ջան, բա տենում ես, դու դե գրում ես, իրանք գիտեն ես որտեղ է խոսում։ Կսան հոգնել ա այս երկու օր այդքան խոսալու։ Կսան հենց հիմա էլ իմ կոմպը դզում ա, մեռնեմ սրտից։ Ես հասկացա։ Խոսա, թե մտնի բան, ստե Քանի՞ օր արդեն էջը մտա, էջ դզում ա։ Ինչը բարես։ Բարև, Ասում բարև, քանի բարև։ օր արդեն էջը մտա դզում ա։ Ախպեր, Դենի նոթբուքն էր դզում, էսի արդեն կոմպն ա։ Հիմա սաղ բան ենք անում։ Հայ Ֆրա ջան, բարձրանաս վերև, մի հատ տենանք հələ։ Բարի գիշեր, էս, առողջություն։ Վաղը Բարի կզանգեմ։ գիշեր։ Բարի Դե երեկ կոմպը առողջություն։ տեր, այսօր Էդգար, հեկ Արա նորմալ ա, Էնա։ ջիգերս։ Հա ջան։ Ասում եմ, սենի կոմպ բանն էր, նոթբուքն էր դզում, էսի կոմպը, ասում եմ, թե շախմատի օրենք ա, ոչինչ։ Սկսել ա, պիտի ասի, Այ Ֆրա ավարտի։ ջան, քեզ ասի էջդ փակ ա, չէ՞, էս քանի Էդմոն անգամ ջան, արդեն։ մենք քո չենք նայում, ով գամ, ինչ որ մի բան ուղարկի, նամանավանդ դու։ Այտենց բաներ էլ մի ասա։ Ցակս ապրես ջիգերս։ Առողջություն, Էդմոն ջան, առողջություն, ամեն ինչ լավ ա լինելու։ Էդ էլ համ որ մարդիկ պատպիսկա լինեն։ Ա, էդս, վաղը կզանգեմ, ջիգերս։ Այսօր ոչ ոքի խոսալը չի գալի, հա, ժողովուրդ, սաղ հիվանդ հոգնած։ Եկա սաղ կիսատ են անում ամեն ինչ։ Հա։ Դե դու գիտես, մեռնեմ սրտիդ, ինչը որ պետք չի, թող էթար, մեզի պետք չի։ Մերսի նվերների համար։ Խնդրի, խնդրի ասում եմ։ Սարգիս Ղազարը, էդ էլ ա մեր աղբերս, կարակ պատպիսկա լինենք։ Տաբախի դռուկ չենք որ Էս տալիս են։ թազա է աղբեր, էսա Էսի թազա էջա, պատպիսկա եղեք աղբերս։ Էսա բարձրացրել եմ, հանի էլի վերև։ Ասում եմ խնդրեմ, խնդրեմ։ Ասում եմ խնդրի, խնդրի։ Տվել ենք, կընդունեք։ Ինքս Էտա, երեք հատ քոննա, երեք հատ հարսիկիննա։ Իմս երեք հատ։ Էջերը էլի։ Հա, երեք հատ, ճիշտ է։ Հարսիկի էն մեջը չկա։ Դե էն մեկը չկա էն այդ յոթերով աղբեր։ Այ կբացեմ վաղը նոթբուքի վրա կնստացնեմ։ Ինչ եղավ որ։ Չգիտեմ ինչ արել աղբեր։ Բան չեմ արել, մեյլս գիտեմ, մեյլով կբացեմ։ Ասում ա վար որ չընդունի կջնջես կբլոկես աղբերս։ Սարգիս Ղազարյանին։ Ես էլ տվեցի Սարգիս Ղազարյան ջան։ Մանդարիկա քեզի չի սպասում։ Այսօր ուշ մտար դու Մանդարիկան ինչ էդ։ պետք ունի, հա։ Այսօր ուշ մտար, մինչև քո մտնելը Արշակյանի մոտ էինք։ Հա։ Մեկ էս Արշակյան ասում է, Էդգարը մինչև մտնի սաղ եկել են իմ մոտ, հələ լայքում են։ Հա։ Ասի դու կարաս Էդգարի նման 2-3 րոպե տենց խոսաս։ Հա։ Ոչ, չեմ կարող, Ես լեզուս կապ կընկնի։ Հա։ Շնորհավոր Ինքը որովհետև ասեմ քեզի, կարաս իրեն կպտես բաներ, վիները տանը, Սահակին վին ունի։ Արա շատ պետք է սանգել։ 29 հատ վին ունի Էդգար։ Աստծո բախտավորն է, էլի ասա։ Հիմա 35 հատ են աղջիկը որ չթռներ, հիմա մի 40 հատ կունենանք։ Ոչ, 35 հատ չի եղել, շատ ա եղել։ Ինչ գիտեմ, դու 35 ես ասում։ 41 Ավելի է շատ է։ թե 2։ Այո։ 35 էին վաղ դրել։ Դրանց հետո դու երկու անգամ կպել ես, խաղացել ես 3-3 ռեսով։ Ուրեմն ավելի շատ է, սրտիկ ջան, ես էլ 40, ես գիտեմ, 41 է թե 42, որ այն աղջիկը անջատեց շուտ թռավ, վիները զրոյացավ։ Ընկեր, այդպես մարդիկ ինա դու անում են, գիտես, չէ՞, ինա դու են Գիտեմ, անում։ գիտեմ, որտեղ մենք կռվում են արդեն չեն կարում, այտենց են անում։ Հա, բայց խի է թռնում ին վիները, խի է տան, ախր TikTok-ն էլ է սխալ ընկեր։ Թռավ, թռավ, խի է իր վիները ստանում։ Դե տենց։ Թազա է դա աբնավի տեղը տենց, հա։ Չէ, ախպերս, որ այդ վեշները տենց էլ է, վարս, կեսից որ Միշտ էլ էտիկա։ թռնում են, կեսից որ թռնում են, վիները կորում է։ Չէ, իմս 10 քանի հատ ա, չեմ էլ հիշում, 10-ից շատ ա, բայց չեմ հիշում ինչքան ա։ Հեսա կգտնես խաղանք։ Չէ, չեմ խաղալու։ Կարինը քնած ա, չեմ խաղալու։ Բանը, տենում ես ընկեր։ Այն օրն ասում եմ կպի խաղա, մտի խաղա, ասում քո Հա, պահած բայց վինին Կարենը ա։ պիտի Կարենը խաղալու էր հետաքրքիրը։ Չէ, ասում քո պահած վիներն ա էլի, մտի խաղա, վեկալ քեզ, ասում ա չէ, դու պահի, ասում ա, պահի էդ որ խաղաս, կգամ քո կողմից կխաղամ։ Վայ արա։ Բա։ Այսօր պիտի զարթում նստես, հա։ Ես, հա, այսօր կարաուլ են։ Հասկանալի է։ Հələ որ ստենք, էնի ինչ, հələ հետդ նստած Հա, ենք։ հեչ, հա, հեչ։ Էդ ա, հələ արթուն ա, քնած չի մամաս, սենյակն ա, հեռախոսն ա, Կարևի, կինոյա մորքին ասա նայում։ առողջություն, գիշերները մի վախի։ Ասեցի, նոր Ես գիտեմ։ միկրոֆոնը որ անջատել էի, էդ էի ասում, Իմ համտեսում էի Անդրիկա ջան, թափում։ դու ես հերթապա, ջիգերս։ Էսա մեծը նա ինչ ասելու, էս ասելու երեխեն հիվանդացել է։ Աստված չանի իհարկե, բայց ես մտածում եմ, հը, տեսա՞ր։ Տղես տա, է։ Երեխուն Հա։ առողջություն, Մանդարինկա ջան։ Առողջություն։ Վայ, Մանդարինկա ջան, առողջություն բալիկի։ Առողջություն։ Նոր որ ձենս մի պահ փակել է, ճնշում է Մանդարինկա ջան, կներեք էլի, որ ասում եմ, չգիտեմ, երևի բանը մոմիկներ ունես դու կարծեմ, թե չունես։ Անենց եմ ասում, ոնց որ ես գիտեմ ունի թե չունի։ Ուղղակի պատրաստված ես դու ամեն ինչում։ Համեն սկզբում Վստահ ես ասում, Մայք, պրոստը։ հա, համ վստահ ասեցի, Հա, որովհետև բոլոր ծնողները, եթե երեխաներ ունեն, բոլորի տանը լինում է, նենց չի որ չի լինում։ Օրինակ, մեր երեխեքը որ կան, թոռնիկներս, բանա, տիկլոն են հիմա, արդեն այդ սեֆեկոնա դեռ փոքր է, անցել են տիկլոնին։ Առողջություն, Մանդարինկա ջան։ Առողջություն։ Ահա, տիկլոն, տեսա։ Վայ, Էդգար, Հա, Մագան մոմիկի անուն տվեց, Կարենի պատմած անեկդոտը հիշեցի։ Որ ասում է, կտոր միջև ծերը սրեցի, կտոր, կտոր։ Ծերն էլ եմ սրում չի մտնում, այ ախպեր։ Ասում է չարչարվա զորով մտցրեցի, հետ էլ կտոր-կտոր էր գալի, մինչև եկավ պրծավ մեռա։ Մանդարինկա ջան, դու ինձանից լավ գիտես, հեղուկներ տուր թող խմի։ Ես հենց հիմա հեղուկ եմ խմում, հենց հիմա։ Ահա, Ինչ հեղուկ։ չունի, թեյ խմեք, սոկեր խմեք։ Արա շլուրի կամպոտի համար խելքս է թմ ախպեր։ Թթված չէ, մեր Արմանին ա շատ սիրում, այդքան կամպոտներից միակ կամպոտն ա, որ այն որ սաղ մի կողմ, էդի մի կողմ իրա համար։ Բայց էսի տան փագաշ չի։ Էսի հարսիկը գիտի, որ ես էսի սիրում եմ, վերջնի վերցում եմ։ Սիջի, այսօր Զաթո խոսում եմ, ասում ա, էս եմ առել են, ասում հա դե դու բանը, Սամվելի բանը հավատարիմն ես, չէ՞, ասում ա հա բա, չի դավաճանում Սամվելին։ Լրիվ Սամվելի վկա է։ Լրիվ։ Արա չեք ուզում, լավ եմ անում, սինթիս ամենալավ տեղն է։ Արա ընկեր, Իթամ ժամերով կֆռամ։ Էդ այսօր տեսել էիր, հա, բանը, Սիթի մոտ որ ասիր էդ։ Արա ախպեր, հա տեսել եմ իրան, ընկեր։ Արա ինքն էլ ինձ ա տեսել, պրոստը գլուխը թեքեց անցավ գնաց։ Պատմի մի օր ոնց եմ քեզի ժամերով։ Երևի ամանչել ա, չի ջոգե, կամ չի զգացել, որ դու կարաս լինես։ Չէ, հա, երևի։ Մազերս որ իջել էի կտրելու, կողքովը սենց քիպ անցավ ախպեր։ Ես հենց տեսա վրաս ջոգի։ Մի երկու հոգի էլ եկան, իսկի չէի էլ ճանաչում ախպեր, հորս սարը։ Եկա գրածս։ Սեֆը կնդե։ Արա մի օր գիտես ինձ ինչքան ա Սիթիում ֆրցրել ախպեր։ Ես ասել եմ ախպեր։ Հա ջան։ Էդար, քո ասած բառը ասում ես ջնջողին ջնջեմ, հիմա ես եմ ասում, գլուխ թեքողին թեքեմ։ Մագս։ Հա էդի հեչ է, դրանք կան ու կան։ Նայ Մագս, մի օր Սիթիում 3 ժամ ուղիղ ֆրցրել ա, ու ես գիտես ինչ եմ ասել, ասել եմ, եթե այն վալիկներից ոտին կապած լիներ, Սիթիի սաղ պոլը կներկեր ինքը, այդքան ֆռացել ա։ Իմիջիայլոց ես էլ եմ շատ սիրում, որ բանում էի, Սիթիում ֆռում էի, Սիթի մեր դիմացի շենքն էր։ Ախր Մի մամ րոպե ջան, մամա։ մեռնեմ սրտիդ, լսի, մի օր գնացինք տորթ առնելու։ Լսում ես, լսում եք ժողս։ Հա, հա։ Հա, ասա։ Այ, մի հատ տորթ ասեցի, լսում եմ։ արի էսի վեկալենք եթանք։ Չէ, բան էսյան էյան, արա մի ժամ ֆռած, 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 ձեն չեմ հանում։ Իմ ասած տորթը վեկալավ եկավ ախպեր։ Հորս 6 արել։ ժամ քայլելուց հետո մի հատ տորթ նորմալ է։ Չէ, Մանդարինկա ջան, արա ախպեր մի ժամ ժամ եմ պահել։ Չէ, Մի ժամ չկա 10 Մանդարինկա ջան։ Արա ընկեր մի ժամ 10 րոպե տորթերի դեմը գնաց եկավ, գնաց եկավ, ժամ եմ դրել, ապե մի ժամ 10 րոպե։ Երկուսով կեթակ ձեր Սամվելի վկաներով։ Եթե երկու հարկ ասիցին կամ երեք հարկ ա, այդ երեք հարկերը մի ժամը քիչ է։ Մակ ջան, էսի մի հարկ ա ու երկար Դաժե մեգա մոլ ա, էլի մեգա դաժե մի սիթի էս։ հարգն էլ ա քիչ մի ժամ, որ մանգաս նորմալ, ասենք որ ապրանք ես առնում, մի քիչ շատ Արա ընկեր առես, նույն մի ապրանքի ժամն էլ կողքով քիչ 10 է։ անգամ գնաց եկավ, վերջում էդ իմ ասածը վեկալավ ընկերս, հետո էլ ասում ա ցենց չի նենց ա։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև, Բարև։ բարև։ Ես կարող ա էթամ մի հատ ապրանքի կողքը մի ժամ ֆռամ, նորից հետ էթամ էդ նույն ապրանքի մոտ։ Ես Սիթին եմ շատ սիրում, ես ժամերով կմնամ ըտե։ Հա, ընկերս, դու Սիթի կմնաս։ Ես կմնամ, ես ասում եմ, արեթակ այնտեղ անցնենք։ Գնա շատի։ Հարսիկ, Հարսիկ, ես вообще ոչ թե հենց մենակ Սիթին, այլ շուկա էլ, Մալաթիա շուկա որ գնում էի այն ժամանակ, դե հիմա չեմ գնում։ Հիմա Սամվելի Ասենք, վկանով ա։ ասենք որ գնում էի Մալաթիա շուկա, կարող ա սենց մի անգամ, երկու անգամ վերևից ներքև մի հատ պտտվեի, նոր գայ արդեն սկսեի ընդհանուր խոսքի ինչ որ պիտի առնեի, առնեի։ Կարող ա քիչ լիներ առևտուրս, բայց պիտի մի կռուկ ֆռել։ Էմա, Հա, ջան։ երեկ էր թե առաջի օրն էր։ Մի կես ժամ է Մալաթիայում եմ ֆռացել կանաչիների համար։ Կես ժամ, արա, 3 ժամ, 4 ժամ չկայիք մի հատ կոշիկ էի Էդի գնում։ կապ չունի, կոշիկի համար հասել եմ ես իմ ուր։ Այդ երեկ էր։ Գիտես, Հենա, մեր մոտ է մի հատ զավքը բան ա, CT-ա բացվեք, գնես գժանաս, հա։ Մալանա։ Չգիտեմ քո անունը ոնց ասեմ, Սեզիրինա Մալանա ջան։ Հայ էլ չի։ Thank you, հա ջան։ Մի ժամ 15 րոպե մենակ տղաս։ Հա, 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 մի ժամ 15 րոպե։ Դե կգաս 48-ով կեթենք Մալաթիա։ Հարսիկ, Բա որ մեր մոտի մեր մոտի լսում ա, տրանսպորտի սպասես, Էդ, ինչ կասես, Հա, լսում ա, ախպերս, ասում ա, հա ջան։ 24 ժամ մեր մոտ զավքա բացվի, արի 24 ժամ ֆռա մեջը։ Արա, ես սիրում եմ ապե զովք MG։ Ես էլ զովքից եմ զզվում։ Իսկ Այ հա, ես CT էլ, էլ կա, մի ես հատ, էլ գիտես MG-ն որտեղ է, այն մեր սիլաչի որ կա։ հե, Այն որ սիլաչիով արդեն մտնում ես Նարդոս։ հա, Հենց էդ է, փուռնու դեղատունը փակել են, մի հատ հա, մեծ բանը զովք են բացել։ հե, Էդգար, հա ջան։ այն մեր Ցելի երեկ սուտկա որ բաց։ ասեցինք, այն հայանիստի խաշմերուկը որ կա։ Հե, Հենց այդ հայանիստի խաշմերուկի վրա հա, ամենամեծ շնորհ։ MG-ն է բացած, որ քաղաքում Գիտեմ, տենց ընկեր, մեծ գիտեմ, չկա։ ախ, ես սրտի գիտեմ։ Որ մտնում, այ էդ է մտնես հարսիկ, 3 ժամ չէ, 6 ժամ պտտվես, չես բանանի, այնքան մեծ է։ Նախ շատ բարձր է, շատ բարձր է, ահա որ ինքը։ Էմա, մեկ Ու է, հազար ձևի խանութ եմ գնացել, բայց ես City-ն եմ շատ սիրում։ Այս բան չեմ խաշմերուկի ասում, բրինն է ես էլ էլի։ եմ հենց խաշմերուկի վրայի City-ն է, բանը, MG-ն է, որ ահա որ է։ Բայց ինքը այնքանով է լավ, ասենք, մանավանդ տեղի բանջարեղենի բաժինը, ահա, вообще MG-ն շատ էժան է, բայց Ասում բանջարեղենը եմ չի լսում։ ավելի էժան է։ Բանջարեղենը ավելի էժան է, որտեվ հենց ինքն է, իրանք այդ մեծ բան ունեն, բանջարեղենի բաժին ունեն։ Հենց իրանք են ներկրում էլի բանջարեղենը։ Մսի կուտերը վրա չլորը։ Ոյ Արսիկ։ Օրինակ մեր Արմենն էլ չի սիրում, ընդհանրապես պտտվելը տենց չի սիրում։ Ասում եմ բանա, պետք գնա մտի վեկալ, արի Էդը ինչ չի կա, մի ժամ վատանում, է, էդը լուչը նստի ստայանքեն սպասի, քանց թե վերևը 10 կռուկ նույն տեղը ֆռա։ Հա, ստայանքեն նստի սպասի, աղջիկներն գան դուռը բացեն, գլխով մտնեն ներս, չէ՞, երկար։ Ատա չեն եկե։ Էդի դե չի։ Գազի զապրավկեն են եկե։ Չէ, բայց մի անգամ եղել է հարսիկը City Էդգար, գալուց։ Ջան։ Եղել է այդպես։ Որ մտնում ես City կամ լյուբոյ մեծ սուպերմարկետ, բնական է, պետք է մի հատ ֆռաս, մի հատ նայես, որտեղ ինչ կա, գները, կամ ասենք թե նորություն ա, կամ ինչը որ քեզ պետք ա, կամ ասենք թե բա պետք է նայես, պետք է վիբր անես։ Բա խո չես մտնելու այն կոպիտ ասած շուտ ինչ որ մի բան ափալ-թափալ Մագս, վեգանես դուս գաս։ Ջիգերս, հա, բայց այդ ապրանքի կողքով գնաս, նորից գաս այդ ապրանքի կողքով գնաս, ֆռաս նորից գաս այդ ապրանքի կողքով, հետո նորից գաս, նոր որոշես, որ էդի պիտի առնես։ Դե պետք է մի հատ շուրջդ նայես ինչ ա կատարվում, չէ՞։ Էդա բա չֆռաս տենաց ինչ կա, չկա, նոր ա, էդաս որոշես ինչ ես առնում։ Հա, տորթերն էլ էր այտենց առնում։ Հա, ես ոնց եմ առնում, ես մտածում եմ, որ Տորթերն ժամկետն է ուսումնասիրում։ Արա չէին ժամկետ, վարս։ Հարսիկ, այն օրը ասեցիր ամսի մեկից ա, չէ՞, սարքում այդ կինը թխելու։ Հա, ընկեր ամսի մեկը դա ես ես խաբար կանեմ։ Ինքը Հա, չի խաբար կանես, հա, էդ ինքը չի խաբար կան։ սարքում, էդի սասինն ա բերում, ընկեր։ Դե ամեն դեպքում Էդի սասինն ա, մի կտորը գիտես ինչքան ա դրա։ 800 դրամ, Հələ պտի սաս sas.am կտենաս ինչքան ա էդի դրած։ 800 դրամ ա դրա փուջուկ կտորը։ Ամեն դեպքում որ բան լինի, Ես կհավատաս իմանաք որ չեմ կա, կերել հələ այսքան կվերցնես օրը։ երկու։ Բա շատ լավն Չեմ է։ կերել։ Էդ ինչ ա, խմորեղեն ա, ժողովուրդ, թե ինչ Հա։ որ Հա, Միկադոն ա, Մագ ջան, սասի Միկադոն։ Հա։ Արսիկ, գիտես չէ՞, այդ օրը որ երեկ, հա, էլ երեկ էր, խանութ ենք մտել, Միկադոյա նայում, այդ կտրտած որ կա շոկոլադ վրեն, դени Հա։ շոկոլադ ա, չէ, վրեն, նայում ա կարում, սենց ա, էս նրա անունը ինչ է, ասում եմ Միկադո, բան որ մենք կերանք, է նրա անունը ինչ էր, ասում եմ Միկադո, սենց ա, բա խեր են, իկյաժ էս, սև։ Էս սրա վրա ասա մազերը եկած է։ Ասա էնի քույրն է, էնի աղբերը։ Այն ինձ հետաքրքիր, սենց ես է գիտեմ դուր ինչ որ բան է ասում, սենց դուր շուրջ նայում, ասում եմ, բա խեր, էնի կյար էսի սև։ Էմա, Ջան։ Էն բանը մուգ էր, առաջի անգամն էր, սպիտակոտն էր։ Ընկեր, կա սպիտակ, սպիտակ, ասած կա։ Կասա ջան, հա, ես ասա սխալ ես գրել։ Այն որ առաջի անգամ որ եկանք, որ կտրեցիր, որ շատ որ ասիր սառած է, ոնց որ մորոժնի ուտեիր, շատ համով էր։ Համովն է, իմ սիրածն է ես բերել հենց։ Հենց դրանից որ բան լինի, երկու հատ կվերցնես։ Էմա սուս մնա, ընկերուհիս նստել մարդուն էլ չէր տվել։ Գևորը երեկ որ ստե նստած էր, Գևորի կինը։ Տարել էր, մենակ կերել էր, Գևից չէր տվել ուտել։ Դու լավ, ուրեմն տենց է պետք եղել, տենց է։ Էս ում մոտ է քնած, էս ում մոտ քնած մարդ կա։ Ոչ մեկի սրտիկն է շնչում։ Հա, ես Նենց է շնչում, որ քնած տեղ խոսը տնաշնը։ Արա, այսօր Գևորը ջոգեց, որ պիտի քնի էլի էֆիրում, հողես գնաս ջոգիր։ Այն օրը ես բանում էի քնել, այդ այն որ չաթը կար WhatsApp-ի տեղ էի քնել։ Դու նենց էր քնել, նաուշնիկն էլ ընկել էր, մենք սրտիկ ենք գոռում, չկա։ Հա, ընկել էր, գիտեմ։ Խռիկները միացել էր։ Չէ, ախպեր, ձեն չկա, ձենը փակել էի։ Էլի պահ ա եղել քնել եմ, ասենք, բայց ականջակալը որ ասենք, ասենց կա պայտակ ձեն տակ, կա ասենց պայտակ խոսած, պայտակ ձենիդ վրա, ասենք արթնանամ, ասենց ոնց որ մի պահ քնեմ, նորից ելնեմ, բայց այդ վաղ ականջակալ չկար ականջից, դուք հա ձեն եք տվել, ես չեմ էլ լսել։ Մեռանք գոռալով, սրտիկ հա սրտիկ, սրտիկ հա սրտիկ։ Այտենց էֆիրում ա եղել, լիֆտում ա եղել ու ես հետո դուք դուրս եք եկել, ես արթնացել եմ, նայեմ տենամ։ Գրել էր, Հա, ասես գնամ մաքրեմ գամ, ասի հա, Մանդարինկա ջան։ Ասեց կախում է ջս, հետա մաքրեմ գամ։ Հա, բանա, այդ ժամանակ էֆիրում ենք, լիֆտում ենք, էլի տենց քնել եմ, այդ որ ականջակալ ընկել էր։ Հետո աչքես բացել եմ, տեսել եմ Արթուրի էջում եմ, այն թրաշով տղեն որ կա։ Հա, Գցել էի Արթուրի էջում։ Հա, չէ, իրա մոտ է։ Իրա էջն էլ շատ լավն է։ Իրա էֆիրը вообще։ Ինչ ա անում Արթուրը հիմա։ Էլի նույն գործին իրա։ Չէ, բաթլ մաթլ ա մենակ անում։ Հա, չէ, բաթլ անում, բայց աշխատում էլ է ինքը։ Բանում ա, ստուդիայում ա աշխատում։ TikTok-ի մեջ եմ ասում, TikTok-ի մեջ։ TikTok-ի մեջ ամենակ բաթլ ա խաղում։ Մարդ ա ասում իմ համար։ Արա, մեր մոտ անհարգալից մարդ կա, ով էլ գալիս է, արա, էն ես պրյամո ասում եմ, այսքան մարդուտ մոտ եմ ասում, մարդիկ կա, որ մյուս էջեր կարող է մտնեն, քֆուր մֆուր գրեն, դուրս գան, բայց էս էջ գալիս են, այդ մարդիկ ակուրատնի նստում, թողում էթում են։ Ես պրյամո հիմա մի հատ օրինակ բերեմ, Անուբիսը որ կար այսօր, որ մեր էջում էր, բանը, վար։ Հա, հա, դե մտա էջը տեսել եմ։ Էջը մտա վրաս տեսա։ Այդ տղեն ապե։ Տենում ես հարգալից, դաժե ասում ախպեր, չգիտեմ ինչից է, անընդհատ գալիս է գրածներս։ Էդգար, մեր էջը, մեր Էդվարդ ջան, էֆիրը ապրես ջիգերս, կներես առաջի օրվանից տենց ա եղել, բոլորին մենք խնդրել ենք, որ լինեն հարգալից առանց ավելնորդության։ Ընկեր, բա եթե հարգանք ես ցուցաբերում, պարզ է, որ հարգանքը պիտի փոխադարձ լինի։ Եկա ծխելու։ Լավ արի, ջիգերս, լավ ա, չէ, կսը ջան, բայց։ Բայց նայեք, չբլոկվեք հանկարծ։ Հա, ջիգերս։ Իմ ծխելը բլոկի հետ կապ չունի։ Ինձ չեն բլոկում։ Հələ թո փորձ Ինքն է բլոկում։ Հենց ուզում եմ, ախր գիտես բանը որն է, որ էպիլյացիան որ տալիս է, չգիտեն ոնց պատասխանեն այս մարդուն։ Իրանք են խառնվում իրար։ Կսու մի հատ բան խնդրեմ էլ, եթե շունիկները մի հատ կարակ պահեք, տեսնենք։ Հա, տեսամ, մի րոպե։ Բայց փոքր ես տենալու է, չես կարա մեծ տենաս։ Ոչինչ։ Մեծը քնած է, հա։ Արա, ինձ սպիտակը, սպիտակը թող գոռը։ Շատ թիթիզն է։ Միմին, արա, միմի։ Դե որ աշկերը սենց ականջների սրում է, ցից, ուշադիր նայում է կամերային։ Դե, Գալինը Էդ էլ չնայեցին, չէ՞ ուզում ձերանք։ Աղջիկս է դրանից է ախպեր կապած ուզում։ Հա, քրոջս երեխեն է։ Արեն Ես քրոջս երեխեն է, դե սա աղրետ են չն ուզում։ Ախպեր, ասեմ, բայց դու գիտես, հեշտ չի դրան պահելը։ Չէ, չէ, դրան դժվար։ Հա, բա ինչ է։ Ախպեր, խնամք ա ուզում ինքը։ Հապվի ձեռն եմ կրակն։ Ինչ ունես, համս, քոնը ուրիշ էր, բայց ասիր ոնց որ ջիգեր։ Համս էլ ես բերև, ախպեր։ Ամա չէ, կատուն հերիք համար, գոհ եմ։ Հապվի հետ։ Ես դժվար ա։ Արսիկ տունը գազանանոց ես բացում։ Привет, համջը։ Բարի երեկո ձեզ։ Ոնց ես, ախպերս։ Բարի երեկո։ Լավ, դուք ասեք։ Լավ, ջիգերս։ Վերջը գնացին կոպ առա, ախպեր։ Հա, իմացա արդեն։ Շնորհավոր։ Ապրես, ախպերս, լավերը ձեզ։ Հենա միմին եկավ, նա իր աթոռին նստած է, նայ։ Ոխ։ Հորա ջան, ուտեմ ես քեզ։ Ոնց անեմ մեծ էկրան ելնի։ Ես համ միմիից ունեմ, համ էլ շպից ունեմ։ Այդ Իմ շպիցը Ամերիկայից է եկել։ Իրանք ցին բան, այ տենց, Այ էսա, էսա, արա ուտեն ես քիզի, արա միմի։ Միմի, միմի։ Արա քունը տանում է, նայ։ Ձեռը տու, միմի։ Իմ օրն է անգել աշկեր։ Արա այս միմին արդեն ջոգում ես մեր սաղին ճանաչում անգել։ Միմի։ Ինքը այդքան թիթիզ շուն ա, այդքան լասկովի ա, որ ինքը ջոգում ա, որ իրան բան են անում, նկարում են, Հենա եկավ, կոկոն էլ եկավ, որ կոկոն էլ իրան եկավ։ բան անեք, սիրեք։ Կոկո։ Հարսիկ։ Թիսիշ լավն է, սևն էլ ա շատ Հələ սիրում։ աղջկա ցած տեսիշ կանի։ Արա քնածա գործ ունենք ախպեր։ Նայեք, ամաչում ա, գլուխը կախել ա։ Դու լավն ես, Միմի։ Ուտեն ես քիզի։ Հələ չփակեք մի հատ աղջկա ցույց տամ, էլի տար, տար թուղթենը։ Միլաշկա մորդաշечка ունես դու։ Հələ աշկիր, աշկիր։ Ակաշները նայ։ Ականջները Միմի։ Ոնց որ պուճուր առույց լինի։ Նայ, գլուխը բարձրացնում, ականջները հետ ա տանում, բայց գլուխը որ կախում ա, բերում ականջներն էլ ա։ Նայ, նայ։ Նայ, հոպ։ Նայ, հոպ։ Հոպա։ Նայ։ Արի։ Արի Էդգարը, արի մոտը։ Բա, Մանդարինկա ջան, լրիվ լրիվ ցիվը ոնց է նայ։ Կոկո, կոկո։ Ուզեցի, ասում է։ Արի մի հատ տանեմ, տանեմ մի հատ մամաս տենալը։ Տարել է, տար, տար, տար։ Կարող է մամա թե ուզի, հա։ Մամ, Ինո ջան։ ալի նայ։ Ինչ լավն է։ Ինչ լավ է։ Էսի ձագն է։ Հələ մի հատ իրա մամային ցույց կտաք։ Նայ, նայ, Էսա սևն է։ Հա, նայ, էսա։ Բայց նայ, մերը սև քյոմուր, Լավն է, չէ՞։ ձագը սպիտակ։ Նայ, մեր ինչքան սև ու ձագը սպիտակ։ Շատ թիթիզն է սպիտակը։ Նայ, ձենս տալի միմի, նայ, միմի։ Նայ, ուշադիր նայ, էն էլ իր աթոռ։ Ասում է լարեց սենյակից։ Ա, աղջիկս լարեց սենյակից։ Խի։ Արա մեռավ ուզելով այդպես։ Միմի։ Մամաս ընդհանրապես կենդանի չի սիրում, մանավանդ Նայ, կվարտիրայի նայ, մեջ։ մեր նայ, նայ։ Հա, բայց սրան տեսավ, ասում ես, ինչ լավն է։ Նայ, մինչև հիմա ոնց է պահում, հələ նայ։ Պոչը, պոչը, պոչը։ Կոկո, Ինչ կոկո։ լավն է, բայց իրոք։ Միմի։ Հեսա Միմի ինքը ցելու է, նայ։ Արա ուզում է հանի ինքը նստի, ախպեր։ Ասում արի ականջիդ բան եմ Բրդում է։ ասում, հա։ Նա ինքն է ուզում հենի նստի։ Կոկո։ Ես ինքը ձևեր է թափում, ապեր։ Ես Հա։ ուշադրությունը նրա վրա եմ դարձնում, ես եկել Հա։ ես ասում եմ Իրան ես դեմ, էլի։ սիրել ա տալ, էլի։ Ասում եմ ես Ոխ, ավելի պոչը, հին եմ, պոչը։ քան ստինք։ Հələ պոչ, հələ սպիտակի պոչ է, հələ պոչ է։ Ոխ։ Պոչ էլ չունի, պոչը ծալված բան է։ Խոզի նման պոչը ծալած է, պրոստը որ փրչոտ է, ինգեր, այ տենց է։ Գիտես ինչ Ինքը սև երևի ատամներ ունի։ սովածել է, հա, ինչ որ բան Հələ ա ատամները, ուզում։ հələ նայ ատամները։ Բայց իրոք ես հələ մինչև հիմա իմ ուղեղի մեջ չի մտնում, որ Ո՞ր նեշ գիտեմ։ Հեղինեի շունը, Հեղինեի շունը, որ ասում էր նույնից Հələ այն նայեք, որ, նայեք, չէ՞։ հələ գեի կաթ։ Հələ դրանք գցելու է, չէ՞։ Հա, էսի բան բրիտվա է ապեր, խփել եմ, Գիտեմ, գիտեմ, էսի լրիվ ոխ, միմի։ Ես վախում ա, չի կարում այդպես ապուշություն։ Բայց ինչ բան ա, չէ, ինչքան խնամված, ինչքան հավեսին պահած Դե ասեց, ասենք։ օրեկանի շուն ա Հա, ծախսել։ հա, բայց բանի շունը նայում էր, ոնց որ դրսի քուչի շուն ելներ։ Մեղկել էր այդ շունը։ Դաժե ականջները հատուկ տանում են, մաքրել են տալի։ Էմա, Հələ նայ ինգե։ Ջան, Գիտես խի, որտեվ ինքը երեխեքի ծոցն ա մտնում, հասկանում ես, չես Հա, կարող։ բա ոնց։ Իսկ ես երեք հատ երեխա ունեմ, Հա ջան։ Այ Աստված պահի, կսա ջան։ աջին Բոլորին շունից ոնց էի պահում։ Հա, ոնց։ Կսես չոլկա էլ ունի։ Հələ նայ, հələ նայ։ Չոլկեն սպանեց։ Կախում ա, նայ, գլուխը կախում ա, ականջները գալիս ա առաջ։ Էդ հետ, էդ հետ։ Նայ, գզգզվավ, ուռավ։ Դե ինքը Բայց ջոգել է, ինչ որ մենք իրան բայց ենք ինչ նայում, նայ։ հետաքրքիր ա, ինքը լրիվ սպիտակ ա, դեմքի վրա մենակ երեք հատ կետ ա երևում, քիթը, ու աչքերը սև, սա սպիտակ ա, նայ։ Ջոնորո, ուտեմ իսկի ջոնո։ Նայ, Ձերուց վրա ոնց է նայում Էդգար, դաժե շունն է հասկանում։ Նայ, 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 ականջն ա։ ուխ, միմի, միմի։ Սա տեղից չարչարիմ։ Լավն է, շոտ։ Всё, տեսակ։ Էլ չեք։ կտենա։ Դե հաջող։ Չէ, կտենակ, մեկ-մեկ, որ Չէ, բանը, շպիս չի, Անդրինկա ջան։ Կարալևսկի շպից Մը լավ չէ։ Այդ էլ ա շպից։ Կարալևսկի շպից է։ Կա Պամերյանսկի շպից, կա մինի շպից, կա աչուկ շպից։ Էսի Կարալևսկին է։ Էն մինիները էն պուճուրներն են, չէ՞, լրիվ։ Այո։ Լրիվ ջեբի շուն են։ Կռիչն է այն լրիվ։ Բա Մանդարինկա ջան, ճիշտ եմ ասում։ Ոնց որ են նայում էր, ոնց որ լրիվ այն դրսի այն փողոցային շուն ելներ։ Հա, որտեվ ասում տնից փախնում է, այդ հիմա դուս։ Մսը պիտի տիրություն անես, Իմն էլ ա, պահես։ իմն էլ Էդի ա դրա դուրս հետ հեչ գալի, կապ չունի։ բայց դե։ Այդ Կարալևսկի շպից, Մանդարինկա ջան, Կարալևսկի շպից։ Էդգար, նայ, ասում ես, պիտի ասենք, նայ, էդի խնամելու հետ ինչ կապ ուներ այդ Շունիկը աչքից արծիկով չունի։ կարմրությունը։ Շունիկը չի վաճառվում։ Արծիկու լավ ուզում։ Մանդարինկա մտի բան։ Իր մամայի զույգվելու վախն ա, բայց այս անգամ էլի չեմ տանի, մեղք ա։ Կթողենք ձրի։ Բանը, Արդեն արտիկուլ ա ուզում։ դրանից ա ուզում։ Հա դե դրանից ընկեր, ես մի հատ հարցրել էի, ինձ այն որ մեր թիմ գալիս էր, 400,000 ասեց, հետո ասեց քեզի լավ, 350,000-ով կտանք, հետո էլ ասեց, չէ, բան, արած ես 350,000-ով։ Ընկեր, մինչև 2000 դոլար ձգում ա։ Հա։ Դերը ով ա, էլի լինում։ Մեր արջին էլ էր, էլի։ Մեր իմս բան էր։ Արա ինչ էր էդի։ Չաո, չաո։ Հա, իմս չաո չաո էր, կսը ջան։ Դե դրանց նման ա, պրոստը մեծ։ Էն էլ էր լավ թանկ էր։ Հələ տեղյակ եմ չավներից։ Ես անց գիտես ոնց է, իմ երեխեքը բան սիրում են շուն։ Ես իրանց հետ պրոստը ժամանակ չունեմ։ Օրինակ, որ ասում եմ Ալաբային տանում եմ կոմբիկեր եմ դաժե մեկ-մեկ տարի։ Հա դե նրան պետք է հասցնենք երցնեն։ Դե որտեղ միսը խաշում եմ, ոսկոր առնում եմ, հետո բանը լստում եմ մի քիչ կոմբիկեր տենց։ Ինքը Հա, ինչ կա։ Հա, բթվել է։ Այնի չի ջոգում։ Ընկեր, կոմբիկեր կա, կոմբիկեր այդ մի իմացեք այն կովերին, որ տալիս են։ Չէ, չէ, ես գիտեմ, գիտեմ, գիտեմ։ Աղացած բան։ Թեփով, վիտամիններով, բաներով, զավարը աղացած, տարբեր բաներ է մեջ էլի։ Արհեստական էլի։ Չէ, չէ, ընկեր, հակառակ։ Այն չոր բաներից խոտեր, չորացած խոտեր ա, ձավար ա, ցորեն Բնական ասա, լրիվ։ Դրա մեջ լցնում եմ ոսկորի վրա, հավի թեփում ոսկոր շիլա է մոսկոր։ դառնում։ Ամեն ինչ, հա։ Հա ես էլ Անվանումը եթում էի չգիտեմ ոնց է։ Ես էլ եթում էի գումի շուկայից առնում բերում էի, բայց ոսկորը էդ իմ չաո չաոյի համար։ Մսոտ ոսկորը բերում էինք, խաշում էինք, կերցնում էինք, վերջում անասունը կնոջս գզեց։ Էս Օդը մերը տաքացնողին է գցում Էդգար։ Ասեմ քեզ, մերը կանանց հետ չունի մերը։ Երբ որ զակ ա ունենում, ինքը չի թողում կանայք մոտիկ եթան։ Ասենք կինս, երեխեքս մոտիկ չեն կարում եթան, երբ որ զակը նոր ա ունենում։ Խի, բայց Մենակ ես էի կարում տենց եթեի։ Իրանց մոտը, իրա մոտ ինքնապաշտպանություն է, ես իրա ձագին առաջին սխալ արեցի, վեկ արա, Հա, ձեռք չպտի տակ, չէ՞։ Տվեցի, գնաց, հա։ Դրանից ինքը սկսավ ինքնապաշտպանվել, պաշտպանել էլի տենց անում ա։ Իսկ հիմա չէ, հիմա 5 օր է, դաժե ասում ա սրան տարեք մոտիս ես, չի թողում։ Հա, ասում ա, որ ձագին թազա կպնում ես, ասում ա, հոտը արդեն էլ ինքը չի զգում այդ ձագի հոտը։ Մարդու հոտն ա կպնում վրեն, էլ ինքը մոտիկ չի գալի դրան։ Չէ, ընկեր, ես իրան ծախեցի։ Առաջինը 3 ամիս հետո ծախեցի, իրա մոտ ինքնապաշտպանություն եղավ, ինքը չի թողում էլ իրա ձագին ձեռ տամ։ Չէ, ես գիտեմ հենց ծնվելուց որ ձեռ եք տվել։ Չէ, չէ, ծնվելուց ես օգնում եմ իրան։ Պատմել եմ դառնում։ Հա։ Օրինակ նապաստակը ցածկստում է հանկարծ մարդը կպավ։ Նայ, օրինակ շներ կան 4 հատ են ունենում, ինքը մի հատ ա ունենում, միշտ մի հատ։ Հա։ Լավ սորտ է ուրեմն։ Է դրանք դրա համար է թանկ են ելնում։ Մի հատը լավն ա ելնում, բայց որ մի քանի հատը բերում, կեսը պռակ են ելնում։ Գեր ծախսն ա շատ, ցավ տանում ես Բա ինչ կլինի։ մազերը որ ստերնդը չքսվի, դրա ծախսը մենակ երիք ա էլի, որ ամեն անգամ տանես այդ գրիմյորների մոտ դզեն քշի։ Կամ պետք է պահես, կամ պետք է չպահես։ Հա, դե եթե պահում ես, պետք է խնամ ես։ Հենա մեր կատուն։ Ասենք մի քիչ տեր չկայնար, կպնում ա մազերը իրար, ընկեր, դառնում ա ոչխարի բութ։ Հա, բա։ Այդ կատվի անուն մի դուր, կատուն հենց էլ նոր տեսավ, Կարենին ելավ պարկավ դիվանի գլխին։ Հա, բա, այն սովորել է արդեն, ընկեր Կարենին։ Ախր որ եկանք Էդգար, ներքևն էր, գետնին էր։ Մեկ էլ ֆրացինք, տեսանք արդեն ելել ա Ընկեր, ինքը ձեզանից էլ չի վախում, չեք ծոգում, դուք գալիս եք, ինքը էլ չի փախնում, բան չի անում, գալիս է ձեր կողքը։ Ով կանչում ես, վրաս գալիս է։ Արդեն գիտի, որ Կարենը իրա ձագին սպասում է, էլի, որ ձագ անի պիտի տանի։ Ահա։ Հիմիկվանից բան ա, խնամություն ա անում։ Կարենը հիմա գիտես ինչ էր ասում։ Հա։ Ասում ա, մի հատ այտենց ռեժիմ կա, տղա ա։ Հա։ Ասում ա, բերելու եմ սրա այդ որ զույգին, որ տանեմ ձագին։ Հա։ Այն իրա կատուն էլ էր ռեժիմ։ Այն որ կորավ է, ստից հասցրեց հագարակից բերեց Երեկվա այն սիրուն հասցրեց։ նկարները չեմ կարում, այն նոթբուքից գցեմ էս կողմ կամ գցեմ հեռախոս, որ դնեմ էկրանից։ Օխ, օխ։ Դու չտեսար, չէ՞, սա։ Facebook-դ բացի, Facebook-իդ Messenger-ի վրա ուղարկի։ Ինչ է։ Հա, բայց այդ նոթբուքի մեջ չունեմ, է, ոչ մի բան։ Էդգար, Ջան։ հիշում ես, էս մի քանի օր առաջ որ նկար էի որոշում էջի վրա դներ, է, Առյուծի նկար են, որ ուղարկում էր։ Դե ունեմ։ Լսի, չէ, ես այն օրը մինչև երեկ որ ասեցի, է, որ ասի մտա տեսա էֆիրում, չէ, ժամը 9-ն էր, ես որ մտա հել ասի, քանի Հա։ ես մտել, ես մտնեմ։ Մտա, հենց ցելի նկարը, Առյուծի նկարն եմ դրել։ Ինձ սիրուն ա նայվում։ Որը։ Այն դեղին նկարը Առյուծը որ ուղարկել եք, որ պիտի բան անեի, վաներ ուղարկել, ինչ բանի Հա։ մոտ էր։ Դեղին մեծ առյուծը։ Այդ առյուծն եմ գցել։ Նայ, Էֆիրի այդ ընդհանուր էս առյուծը նկար։ ունեմ։ Նայ ինչ առյուծներ ունեմ։ Էսի դե թևիս առյուծն է, էսի հեչ։ Ուր արա մնացածը։ Հա, մեկը էս է։ Մեկը էս է։ Էսի բայց շաշ է, էլի։ Մեկը էս սրանք են։ Էսի երկու հատ է, մի հատ մենակ ինքն է, էսի ձագերով է, պրոստը ձագերը ընկել են էսյան էյան։ Բայց ես էսի եմ սիրում։ Այսի։ Մենակ էսի, որ ինքը մենակ է։ Սիրուն է, вообще առյուծը սիրուն է։ Գեր արածը Չէ, ես այն դեղին գույնի որ կար է կանգնած, որ ուղարկել էր քեզ, որ պիտի դրա վրա Հիշում եմ գեր որոսով է։ Հա, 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 հա։ Այդ դեղին առույցն եմ գցել ընդհանուր նկարը էֆիրի ժամանակ ամբողջ էկրանով էդ էր։ Օ, ինչքան սիրուն էր Ինչ ասեց երեկվա բաթլի տղեն, որ Մանդարինկա ջան։ Չեմ էլ հիշում ինչ ասել, գիտես չէ՞։ Լև չասեց։ Լև ասեց, ինչ ասեց։ Լև ասեց։ Վաղը ուժեղ խաղ ա լինելու։ Ֆուտբոլ։ Չէ, չէ, TikTok-ում։ Ովքեր են։ King Armen-ն ա խաղալու վրացու հետ։ King Armen-ը, հա, King Armen-ը հասկացա։ King Armen-ը, հա։ Ես էլ գիտեմ իրեն։ Վրացու հետ ա խաղալու։ Մի հատ բան կա, այն Ղարաբաղցին Չաղարևը որ կա։ Հա։ Այնտեղ շունը մի մոմենտ իր էջի տակը King գրել էր Արև, King Armen։ Չէ, Մանդարինկա ջան, չկա գրածը, ջիգեր։ Շատերն են հիմա իրար նկարը վեկարում, տենց բան են հավաքում, follow են Չէ, հավաքում։ նկարը չէ, նկար չէ, նկարը հենց Արև ինքը իր նկարն է, բայց տակը անունը ինքը գրել էր Հա, Արև բոլորն են պլյուս տենց King անում։ Armen։ Չէ, ինչա ու Ախր դու չես պատկերացնում այդ մարդուն ինչքան են գրում, այն օրը ցույց տվեց չաթը, գիտեմ։ ասում եմ, այ ախպեր, ինչ ասեմ։ Այն օրը մեկը բարձրացել է լիֆտ, մի հատ աղջիկ է, այն որ գումար էր ուզում, օգնություն։ Բայց Արմեն։ այն որ ուղղակի Շատերը, Արմենից, շատերը հա, դե ժողով ինքը շատերն է օգնում։ Ինքը ասեց, այդ գիտես ով էր, ինչ որ ինքը ում հետ որ խաղում էր բարձրել, այդ աղջիկը, այդ տվյալ Լև հակառակորդի է մոտից էր տիգր, հա։ Այդ տիգրը բարձրացել, դրա համար իրան լևավարի ջարդեց։ հետաքրքրվեց այդ Արմենը, թե ով է ինքը ճիշտ ասում, թե չէ, պարզվեց, որ իրոք ճիշտ էր ասում։ Այն որ այդ մի աղջիկ երեխան ուներ, բարձրագույն ա սովորում, իրանք ռայոնից են, ամեն օր գնալ գալը, այն որ չի կարում, ամուսինը մենակ ինքն է աշխատում, հիվանդ, այն որ տուն էր պետք իրան, թեկուզ վարձով մի քիչ հարմար, որ երեխեն գոնե մնա ըտե, այդքան չգնա գա։ Բայց Ապեր մարդիկ ընդունի։ տրամադրեցին։ Ինչ անեմ։ Մարդիկ ընդունի։ Ինչ Բայց ընդունեմ։ մարդիկ AnyDesk-ը։ Հա։ Օրը жалоб եկավ, доступ к подаркам заморожен, видимость эфира ограничен։ Հա, ոչինչ։ Է հա դու սարեր գար։ Ագս Ասա մի հատ մեկը մտնելու է, կոմպով մտնի հեսա։ Թե չէ։ Էդգար դու սարի։ Ասի հելեմ թազա մտնեմ։ Սպասի, սպասի։ Կարող է միանգամից կոմպով փորձես մտնես միանգամից։ Բայց կոմպով настройки-ը չեմ կարում տամ։ Մի որ Կամերա սպասի չունեմ, է։ մեկը դու։ Հա, դե հիմա իսկ թե կամերան տնես չի, հեռախոսիդ կամերան կմիացնենք, սպասի մի րոպե։ Հələ դուրս մի արի, Հա, մեկը բան չի տալու։ Մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ։ QR-ով կպցրել ես էսի, թե հələ չէ։ QR-ով կպցնում եմ, չի կպնում։ Yeah։ Ինչու՞։ Չեմ անում։ Էդգար Մանդարինկան բան ա գրել։ Աստեղ որտեղ մեկը կպած է, էսի որ մեկն է հիմա կպած դե։ Մեջը բան չկա, որտից լինի։ Ինչին է կպած։ Ստե Էս ես է եմ կպած, կպած։ Հա, իմեջն է։ Էդի կպել եմ, բայց չեմ կարող էֆիր անեմ։ Այդ դրանք մտա արեցի, այնտեղ настройки-ից չիմացա ինչ անեմ настройки-ը։ Դե հիմա արի դու բան արա։ Մի վայրկյան, ախպերս, մի վայրկյան։ Ինչ է ասում իզանից։ Հա, լավ, Благодаря недавней публикации у вас появилось два новых, լավ, դե հեչ։ Ես բաներ չեմ ուզում։ Нет звука։ Нет звука։ Okay։ Պիտի հեսա մի բան կմեռացնենք տակից։ Էդգար, Ջան, ապելյացիա տուր մի անգամից։ տվեցի։ Հեսա ոչինչ, հեսա մեր դուրս կգա, կդզվի։ Բայց մինուս չգնա քո վրա։ Չի Կարա դե գնա, դե զրը։ շեթը։ Հասկացա։ Էսի էս էջը տա կպցրած հիմա Էդգար։ Հա, հա, այս էջն է։ Դե արի էսի մի փագի։ Որը Հետո փագեմ։ նոր ժողովրդին Հա, կբարձ։ Էս էջը հա, տենց փագի։ հա, հենց Ժողովրդին դե ընդ կարա կբարձրացնենք։ բարձրացնենք։ Всё։ Հա։